Դրամասում արդեն տոնական տրամադրությունն ապահովված է, զարդարված զորանոցներ ու բարձր տրամադրություն։ Հայնիքի սամանները պաշպանող անվաղ զինվորները շնորհավորում են բոլորի տոների կապակցությամբ։ Ովքեր երբևէ զորամասում չեն եղել, ամենայն հավանականությամբ կարծում են, որ տոնական օրերին պաշտպանական կառույցները չեն զարդարվում, կամ էլ տոնական տրամադրության պակաս է լինում, բայց դա ամենևին այդպես չէ։ Այն զորամասում, որտեղ մենք են գտնվում, ամեն ինչ հիշեցնում է ամանորի մասին։ Զինվորներն ու սպայական կազմը ջանք ու եռան չեն խնայել, որ հայրենիքի պաշտպանների օրը տոնի վերածվի։ Ավանդույթի համաձայն, այս օրերին հնչող բարեմաղթանքների մեծ մասը ուղված են մեր օրյա հերոսներին, իսկ ահավերջիններս, ինչպես միշտ, իրենց առջև դրված խնդիրը բարձր մակարդակով կատարելուց զատ տոնի նախաշեմին փոքրինչ ավելի շատ են հիշում իրենց սիրելիներին։ Առիթի դեպքում էլ մեծ ուրախությամբ ողջուններ փոխանցում նրանց։ Իր 90-որ տարի շնորհավոր լինի մանավան մայրիկինես, որ հիմա ինձ ասպասում, իր համար անսովոր առաջին տարին է, որ ես ստեղ եմ, և իհարկե ընկեր ունես, որը Ռուսաստանում սպասում է, որ մի տարին ասեթը մասնեմ իրան։ Համանորին նախև առաջ կմաղթեմ բոլորին խաղաղություն, քանի որ մենք այստեղ ենք, եւ պաշտպանում ենք սահմանները, թող նրանք վստահ լինեն, եւ կարեւորը խաղաղություն, երջանկություն։ Ես սպասեմ բոլորը, սպասեն իրենց զինվորներին, որոնք բոլորը անպայման կվերադառնան իրենց տուն։ Բոլոր զինվորներին մաղթում եմ, որ ոչ մեկ չընկճվի, կարեւորը իրանք գիտեն, որ իրենց տունը սպասող կա, բոլոր ընտանիքների մեր հարազատներին ցանկանում եմ մեծ երջանկություն եւ ամենակարևորը երկար տարիների կյանք։ Նոր տարին, նոր տարի, բայց զորամասերում վայրկյան անգամ չեն մոռանում նաեւ զգոնության մասին։ Թշնամու յուրաքանչյուր քայլին համարժեք պատասխանելու պատրաստականությամբ ու հպարտ կեցվածքով զինվորները շարային քայլերից մինչև ճաշարան ու հերթապահություն դեկտեմբերի 31-ին կատարում են սահմանված կարգով, իհարկե չթաքցնելով տոնական դրամատիզմը։ Առողջություն, երջանկություն, մեկ էլ սպասելին ինձ, դա ամենակարևորն է։ Իսկ քո զին ծառայի ընկերներին ի՞նչ կմաղթես համանուն։ Համբերություն, մեկ էլ տոկունություն երևի, միշտ պատրաստ լինեմ մարտական առաջադրանքների կատարման համար։ Ամենակարևորը մաղթում եմ ծնողներին համբերություն, քանի որ սա նրանց համար կլինի սպասումների 2 տարի, սակայն սա մեր տունն է եւ մենք այստեղ մեզ զգում ենք երջանիկ եւ լավ։ Միայն ու միայն ծառայությամբ մենք կարող ենք դառնալ իսկական տղամարդ, իսկական հայրենիքի պաշտպաններ, եւ այս 2 տարի ծառայությունից հետո մենք իսկապես մենք զգում ենք լիարժեք տղամարդ եւ մեր պետության լիարժեք քաղաքացի, ամենակարևորը։ Ովքեր որ պաշտում են, իրանց հաջողությունը ցանկանում, լավ կլինի, կհասնեն իրանց տնեցիքին։ Իրանց տանցքին էլ առողջություն եմ ցանկանում։ Այսպիսով, իրենց զինվորին սպասող յուրաքանչյուր ընտանիքում կարող են հանգիստ լինել։ Հայրենիքի պաշտպանները ևս բոլորի նման ընկերներով ու հրամանատարական կազմով շրջապատված դիմավորում են 2016-ը։ Ու ևս մեկ անգամ հիշեցնում թշնամուն, որ մեր հայրենիքի և ոչ մի կտորի վրա չի կարող ծածանվել որևէ դրոշ, բացի եռագույնից։ Վստահ եմ, որ զինված ուժերի համար այս տարին մեծ ձեռքբերումների տարի է լինելու։ Զգուշացնում եմ հակառակորդին, որ ինքը հաստատ պիտի վախենա, որովհետև սահմանում կանգնած մեր ընկերներն էլ թող վստահ լինեն, որ մենք ամեն վայրկյան իրենց կողքին կանգնած ենք, այս տարին հայազգի տարին է լինելու։ Պաչեմատինյան, Համլետ Պապանյան, Արեն Ավագյան, Մոլորակ։